որ ինչ են իր ախտագիտություն սայտում, որ չնայելով իմ ֆիզիկական տեկարությանը, ինքը կամեցավ, որ այսօր ես ծառայեմ ձեզ։ Ես սիրում եմ Աստծո խոսքը, ես սիրում եմ ծառայել Աստծո խոսքով։ Մի մարդ, ես էլ մի առակ պատմեմ, նախ ասեմ, որ վստահ եմ, որ այստեղ եկեղեցում ավելի լավ քարոզիչներ կան, քան ես, կներեք, որ այսօր ես եմ քարոզում, մի մարդ, ըստ երևույթին հայ, գնում տեսնում այդ կողքի քար են տաշում, մոտենում առաջինն ասում, ախպեր ջան, ես ինչ ես անում, ասում, չես տենում քար են տաշում, մի խանգարի, լավ, գնում երկրորդի մոտենում, ասում, ախպեր ջան, ինչ ես անում, ասում, եկեղեցի եմ շինում, գիտեք, հիմա մենք քար ենք տաշում, թե եկեղեցի ենք շինում, այսինքն եղբայրը խոսում է դրա մասին, ինչ ենք անում, եկեղեցին դա Քրիստոսի մարմինն է, ամեն, և իհարկե շատ հրաշալի կլինի, որ մենք եկեղեցի սարքենք, այսինքն ինչ որ մենք անում ենք Քրիստոսի մարմինը բարձրացնելու, զորացնելու, ժեղացնելու, օրհնելու համար անենք, ամեն, ամեն։ Գիտեք, ես այսօր ուզում եմ խոսամ 5 կարևոր քայլերի մասին, որոնք գրված են Եբրայեցիս թղթում։ Իհարկե, Եբրայեցիս թղթում կարող է շատ կարևոր քայլեր կա, ես ուզում եմ 5-ի մասին խոսամ։ Դա գրված է Եբրայեցիս 12-րդ գլխում, բայց ես կարծում եմ, որ ընդհանրապես քրիստոնյաներին ավելի ծանոթ է Եբրայեցիս 11-րդ գլուխը, ով գիտե ինչի մասին է Եբրայեցիս 11-րդ գլուխը, հավատքի։ Հավատքը ուսացած բաների հաստատությունն է, չերևացող բաների ապացույցը, առանց հավատքի անհնար է ասում հաճո լինել, որովհետև նրան մոտեցողը պետք է հավատա, որ Աստված կա, եւ որ վարձահատույց է դնում իրան ընտրողներին։ Հրաշալի գլուխ, 11-րդ գլուխը։ Եվ հետո սկսում է թվարկել հավատքի հերոսների մասին։ Եվ ես ուզում եմ մի հարց տամ։ Ես սիրում եմ Աստծո խոսքը, ես սիրում եմ կարդալ Աստծո խոսքը, ես սիրում եմ քննել Աստծո խոսքը, ուսումնասիրել, եւ ուզում եմ մի հարց տալ, քննություն թող լինի ձեր համար, լավ է հովիվը ստեղծի, ինքը չի իմանա դուք պատասխանեցիք թե չէ, բայց ուզում եմ այդ հարցը տալ։ Եվ ով որ ճիշտ կպատասխանի իմ հարցին, այստեղ ես մի գրքույկ ունեմ, նախանձի կուռքը, ես եմ այս գրքույկի հեղինակը, շատ կարևոր գրքույկ է, նախանձի, ակտուալ թեմա է շատ։ Ով համաձայն, որ նախանձը ակտուալ թեմա է։ Եվ ով որ կպատասխանի, իրականում այս գրքից շատ կա Հայաստանում, ցավոք սրտի այստեղ քիչ ես բոլոր հովիվներին նվիրել եմ ստեղի հայ հովիվներին, չգիտեմ Հակոբին հասել է, հա, բայց ով կպատասխանի ես այս գրքույկը կնվիրեմ իրան, բայց եթե ինքը կարդացող է։ Ասում են Ռուսաստանը ամենաշատ կարդացող երկիրն է եղել։ Հիմա որ մտնում եմ մետրո, տեսնում եմ 10-ից 8-ը հեռախոսի մեջ են։ Այն 2-ից մեկն էլ ես եմ։ Այսինքն դիպմամբ չեմ մտնում հեռախոսի մեջ, որ տարբերվեմ այն մնացած 8-ից։ Մի անգամ մեծ եկեղեցում էի, շատ մեծ եկեղեցի, ու նստած էի առաջի շարքում, ես սիրում եմ առաջի շարքում նստել, ավելի ազատ եմ։
նստած է առաջի շարքում եւ քարոզիչը բեմից քարոզում է ու տեսնում լրիվ իրենց գադջետների մեջ են iPhone-ների, iPad-ների եւ այլն ես էլ թուղթը գրիչը այն մարդ ասում ես ինչ հետամնաց քարոզիչ եմ սա իրանց այդ գադջետների բան ես էլ թուղթը գրիչը հետո թեքվեցի մի կողմ տեսնեմ այդ ծառայողներից մեկը որ առաջի շարքում նստած փուչիկ է դրակացնում իր գադջետի մեջ Մենք օրնան դրանց մեկը ինչ-որ բան է գտել ու կողքին ցույց է տալի ինտերնետում ինչ-որ բան է գտել հրենային է ու ծիծաղում են երկուսը ասի ավելի լավ ես հետամնաց հավատացյալ ունեմ բայց Աստծո խոսքի հետ կապ ունենամ քան թե ժամանակակից բայց Աստծո խոսքից հեռու ով համաձայն իմ հետ Շատ լավ, հիմա հարցս, տեսեք, Եբրայեցիս 11 գլխի 32 խոսքում գրված է. Ես եմ ինչ ասեմ, որ ժամանակս բավարար չէ, որ պատմեմ Գեդեոնի, Բարակի, Սամսոնի, Եփթայի, Դավիթի, Սամուելի եւ ուրիշ մարգարեների համար։ Հիմա հարց Da ești, ce este în zone și? Pe în zone să, ești ce cam la rând, să o mărinci cam pe are. Răsăs. Aha. Mi ժամանակ ես քարոզել շատ է ես կոմենտում գնում, հիմա չէ, կանաց ընտրում, այսօր ոչինչ, շնորհով։ Մի անգամ մի եկեղեցում քարոզում էի պետք է քարոզեի այսինքն, հետո նայում եմ մարդ, ով հերում աբեմ, մեկը փառաբանություն է բարում, մեկը զոհաբերության խոսք է խոսում, հետո նայում եմ բոլորի շալվարները փոշոտ են։ Ասում եմ մարդ, այս մարդիկ չեն նայել իրենց, հետո հասկացա, որ այդ միկրոֆոնի շնորհից է, որ շալվարները փոշոտ են։ Ու Երբ որ հելավ եմ ասի ժողովուրդ, եկեք զոհաբերություն հավաքենք, ձեր համար մի հատ միկրոֆոն արեք, որ առանց շնորհի լինի։ Թե չէ այս մարդիկ հայերեն խոսում են, շալվարները փոշոտվում է։ Շատ լավ, կնեք, հիմա հարցը։ Ով է Բարակը։ Ինչ գիտես դու Բարակի մասին։ Այստեղ հավատքի երրորդն Աբրահամի մասին գիտես, չէ՞, մյուսի, Սամսոնի բան Բա Բարակ ով է, ինչով է հայտնի Բարակը, այստեղ հեղինակ ասում է ժամանակ չունեմ հիմա Բարակի մասին խոսամ, ով ունի ենթադրություն, ով է Բարակը, ինչ մարդ է, որտեղից, կա ինչ-որ մեկը, որ գիտի, ինչ է դա կապված, Ունակ ձեզ հետաքրքիր չէ, ես մարդ ասում այն ժամանակ չունեմ Բարակի մասին խոսամ, բայց չի հետաքրքրել, քեզ երբևից է, այն մարդ, այդ Բարակն ով է, մի հատ հələ կարդամ տենամ, այդ ինչի, ասում եմ Պողոս Առաքյալն է հեղինակը, Եբրայեցիս թղթի, ասում եմ, ենթադրում եմ, ասենք լավ Պողոսն է, լավ Պողոսը, ես մտածում եմ, բայց ինչի հետաքրքիր է Պողոսը Բարակի մասին չուզեց խոսալ։ Հետո մտածեցի, այդ պատմության մեջ կին կա խառնված երևի դրա համար։ Հետո ասի չէ, բայց Սարայի մասին խոսում է, չէ, որ հավատքով եւ այլն։ Ով է Բարակը։ Չկա պատասխան։ Այդ ձեզ տնային աշխատանք։ Հիմա ինչ անեմ, ես գիրքը նորից հետ տանեմ, հետո։ Ձեզ տնային աշխատանք, գտեք Բարակին Աստվածաշնչում, կարդացեք, թե ինչով է հայտնի այդ մարդը։ Դատավոր չէ։ Թող լինի դատավորած գրքում։
Ինչ պատմություն կա կապված բարակի հետ, ով էր ինքը, որտեղից է, ինչ է ինքը հավատքի հերոս, կամ միգուցե հերոս չի։ Շատ լավ, ձեզ տնային աշխատանք։ Դե ես օծության ուսուցիչ եմ, դրա համար տնային աշխատանքներ եմ տալիս նույնպես։ Շատ լավ։ Հիմա կգնանք Եբրայեցիս 12-րդ գլուխ։ Առաջի խոսքից։ Ուստի մենք էլ, որ վկաների այսքան բազմություն ունենք մեզ շրջապատած, դեն գցենք ամեն ծանրություն և մեզ դյուրապ պաշարող մեղքը։ Առաջի կարևոր քայլ։ Դեն գցենք մեր վրայից ամեն ծանրություն և հեշտությամբ մեզ հաղթող մեղքը։ Լինում է չէ մարդու կյանքում, որ մարդը զգում է ինչ-որ ծանրություն իրավը, ինչ-որ մի բան ծանրանում է իրավը, ինչ-որ միտք, գաղափար, ինչ-որ սպասում։ Օրինակ դու ինչ սպասումներ ունես։ Լավ թե վատ։ Գիտեք, սպասումը դա շատ կարևոր է։ Եթե մարդ ունի լավ սպասում, լավ բանի, հայրեն տենց բառ կա, խանդավառություն։ Այսինքն մարդը այդ գաղափարով խանդավառված է ու ինքը ամեն տեղ խոսում է դրա մասին, ինքը ամեն տեղ պատմում է դրա մասին, ինքը իր դեմքն էլ է փոխվում։ Գիտեք, երբ որ Աբրահամը խոստում ստացավ Տիրոջից, որ ինքը շուտով զավակ կունենա, մոտ 100-ի մոտ էր, տարեկան։ Սարան էլ խոստացավ, Սարան էլ 90-ից էր մի քիչ պակաս, պատկերացնում եք, լավ 85 տարեկան էր, ասենք թե, Սարան։ Ու հանկարծ ինքը ստացավ խոսք, որ ինքը շուտով երեխա է ունենալ։ Եվ խանդավառվեց այդ խոսքով, և փոխվեց իր կյանքը, փոխվեց իր մտածելակերպը, փոխվեց իր վերաբերմունքը, փոխվեց իր ուշադիր լսեք, արտաքինը, սիրելի քույրիկներ։ Չգիտեմ դուք քանի տարեկան եք։ 85 տարեկանում թագավորները սիրահարվում էին Սարային։ Տեսնում եք։ Դեվաղթ երկար էին ապրում արդյոք, չէ, գրված է, որ այդ Սարան արդեն սյարով, որպես մայր չէր կարա լիներ, կարդացեք Աստծո խոսքը այդպես է գրված, բայց հանկարծ սպասույները նայում են, Սարայի այդպես ինչ եղավ, անդադ նամրոտ էր, մրոտները կախած, արցնքաշկերի, մեզ բարև չէր տալիս, ինչ անում ենք դուրը չէր գալիս, այս ճաշը լավը չի, եսի աղի է, եսի կծույ է, բայց հիմա, այն ես բարեհամբույր է դարը, եվաղ սկիրան չէր հետևում, հիմա սիրում կսվում է, ինչ եղավ, գիտեք, լավ բանի սպասումը փոխում է մարդը, եկեք սպասենք լավ բաների, ամեն, դեն գցենք ամեն ծանրություն։ Դու երևի ցեխոտ տեղում անցած կլինես, կամ այս տարի ձյունաշատ է, այդ ձյունաշատ տեղերով, որ անցնում ես ու այդ ձյունը կամ ցեխը կապնում են քո ոտքերի։ Հետո դու անցնում ես ու ոնց որ լաստեր լինեն, չէ՞, կոշիկների շուրջը։ Ինչ ես դու անում։ Այսինքն թափ ես տալիս քեզ ուրայից այդ ծանրությունը։ Աստծո խոսքը ասում է դեն գցենք ամեն ծանրություն եւ մեղքը, որ հեշտությամբ մեզ հաղթում է։ Օրինակ, ասում հարցնամ, բայց ինքը քեզ պատասխանի, ինձ պետք չի լսել քո պատասխանը։
Կա ինչ-որ մի բան քո կյանքում, որը հեշտությամբ քեզ հաղթում է։ Վատ բան, սխալ բան, հեշտությամբ։ Գիտեք, մի անգամ մեքենայով գնում էինք, մի եղբոր մեքենայով, ես կողքն էի նստած, հետևնը նստած էր իմ կինս, իր կինը։ Մեկ էլ մի ուրիշ մեքենա եկավ, ներս կտրեց։ Այս քույրիկը իմ կինը չէ, Էմիսը, ասաց, այս դեպիլ ես ինչ անում։ Ասի քույրիկ ջան, այդ դեպիլը եկեղեցու հովիվ է։ Ես գիտեի ում մեքենան։ Ասաց, վայ, գիտեք, կամ մի մարդ, երբ որ պատմում է ուրիշների մասին, այն ապուշը սենց հարեց են իրա հովի, տես բան է պատմում, ու ասում է, այն ապուշը, հետի չէ, սա մոսկան չէ, ձեր եկեղեցում չէ, ուրիշ եկեղեցում։ Այսինքն, գիտեք, կա բան, որ մարդուն հեշտությամբ հաղթում է։ Մարդը գնում եք մի եղբոր այդ մեքենայով, ինքը ղեկինա, ես կողքը, ու հանկարծ ուրիշ մեքենա եկավ ու խփեց մեր մեքենայի հայլին ջարդեց ու գնաց առաջ։ Այս եղբայրը մի հատ հայուին կապեց։ Ես իրատեղ ամաչեցի տիչնոսը։ Չասեց այն մարդը, հովը կողքս նստած է։ Այսօր չէ, մի հատ հավատացյալ եղբայր կողքս նստած է։ Ես ինչ եմ ինձ թույլ տալիս։ Կա բան, որ որոշ մարդկանց կյանքում իրանց հեշտ հաղթում է։ Դու գիտես քո կյանքը։ Ես չեմ հիմա քեզանից պահանջելու խոստովանություն, որ դու խոստովանես, թե ինչն է քեզ հաղթում։ Մարդը լեզվից այնքան թույլ է, հերիք այր ամոտ մեկը սկսի բան բասել, մի անգամից բանը մի անում է, երեք լուչացել։ Միջև այդ ալելույա ամեն է, բայց հենց այդ բան չտ միացա ու սկսում է։ Չէ, մենք չենք բամբասում ենք, քննում ենք։ Գրած է, չէ, ամեն բան քննեք, բարին ամուր բռնեք։ Դա մենք էլ քնում ենք, որ բարին ամուր բռնենք։ Բայց վերջում, չգիտեմ ինչի պոչն են բռնում։ Կա բան, որ որոշ մարդկանց հեշտությամբ հաղթում։ Ու եթե քո կյանքում կա այդպիսի բան, ես կուզենամ, որ մենք հիմա կարճ աղոթենք։ Եթե չկա, բարդ ասա, եթե կա, տենց բարձր ձայնի հանի, որ ուրիշները չիմանան։ Ուղղակի Աստծուն ասա ինքը, ասա Տեր, դու գիտես, որ սա ամեն անգամ ես այստեղում սայթակում եմ, ամեն անգամ ես պլստում եմ այստեղում։ Գիտեք, մեր հին թաղամասում այս սայթը լավ գիտե։ Իմիջալից ես ու սայթը նույն դպրոցում ենք սովորել ու նույն թաղում ենք ապրել ու ես գիտեք ինչի վրա ուրախացա, որ այն ժամանակ ես ապաշխարել եմ 12 տարեկանում, 50 տարի առաջ, 51-րդն արդեն, այն ժամանակ մարդիկ իմացել են, որ ես հավատացյալ եմ։ Այ սայթը հարցրեք ինքը կասի։ Բայց մեր թաղամասում կային գարաժներ, հիշում ես, չէ, նրա խողսել գարաժներ։ Ու այդ գարաժները կպած էին իրար, բայց գարաժներից մեկի տերը, չգիտեմ ինչի որոշել իր գարաժը հեռու սարքել մի քիչ։ Իսկ մենք այդ գարաժների տանիքների վրա բռնոցի էինք խաղում։ Պատկերացնում եք, չէ՞, զազում եք, դոն։ Ու գիտեք, ամեն անգամ, երբ որ ես հասնում էի այդտեղ, այդ հեռու, որ պետքա թռնեի, ինձ բռնում էին այդտեղ, այսինքն վախենում էի թռնեմ։ Ինձ այդտեղ բռնում էին միշտ։ Բայց գիտեք, այնքան լավ էր, որ ինձ հետ էր իմ ավագ եղբայրը, որ ինձ անց 2 տարով մեծ, այնքը շատ ճարպիկ էր։
ու ինքը վերցնում է իր վրա պատասխանատվությունը, ասում է ես եմ իր տեղը բռնող։ Գիտեք, ինքան լավ ով որ մեր կյանքում կա մեր ավակ եղբայրը, Հիսուս Քրիստոսը։ Ամեն։ Իմացի, որ ամեն տեղ, երբ որ դու կվախենաս, քո ցածկը կատարես, նա քո կողքին է։ Նա քո փոխարեն արդեն այդ ցածկը արել է։ Հալելույա։ Ո՞վ հասկանում ինչ իմացենք այս ասում։ Աղոթենք։ Ասա, մի անգամ մի երեխա ինձ ասեց, «Օնիգզա, դու Հիսուս պապին ես»։ Ասի, չէ, տղա ջան, ես իր փոքր աղբերն եմ։ Մենք ունենք ավակ եղբայր, Հիսուսը։ Եկեք հիմա աղոթենք, դու գիտես քո կյանքը, դու գիտես ինչն է հաղթում քեզ։ Դավիթ աղոթում էր եւ ասում է, Տեր, ծածուկ մեղքերից ինձ ազատի։ Իմ եղբայրը այդ որ մասին որ ասում էին, այդ աղոթքը փոխել էր այսպես, ասում էր, Տեր, պարտիզան մեղքերից ինձ ազատի։ Գիտեք, կամ պարտիզան մեղքեր, որ հայտնվում են ամենաանհարմար պահին։ Ինչ-որ բան փչացնում են քո կյանքում։ Ինչ-որ պոեզիա տրաքացնում։ Հասկանում եք ինչ ասեմ ասել։ Աղոթենք։ Ամենակարող Հայր, ես խնդրում եմ հիմա մեր հրաշալի բոլոր եղբայրների եւ քույրերի համար։ Եվ դե դու գիտես ամեն մեկի կյանքը, եւ հիմա մարդիկ անկեղծ են քարաշ։ Եվ եթե ինչ-որ մեկի կյանքում կա ծանրություն, ծանր բեռ, կամ ինչ-որ մեկ, որը հեշտությամբ հաղթում այդ մարդուն, Տեր Հիսուս Քրիստոսի անունով հենց հիմա թող Սուրբ Հոգու զորությունը ազատագրված լինի այդ կյանքի մեջ, ու այդ մարդը ստանա կարողություն ազատվելու այդ ծանրությունից եւ հաղթահարելու այդ մեղքը Հիսուսի անունով, ամեն։ Ամեն, շատ լավ։ Ինչ-որ մեկը հետո ինձ կասի, որ արդեն ժամանակը լրացել է, որ շատ երկար, ընդհանրապես ես երկար քարտիչ եմ, բայց ես վերջերս մի քիչ ապաշխարում եմ, կարճ եմ քարոզում։ Ուրեմն, համբերությամբ երկրորդ կարևոր բան, համբերությամբ վազենք մեր առաջին դրված ասպարեզի ընթացքը։ Համբերությամբ վազենք։ Օրինակ, ռուսերեն թարգմանության մեջ գրած է գնանք ոնց է, բայց ինձ հայերենումը դուր է գալիս, վազենք։ Գիտեք, մեկ անգամ Աստված ասեց մարգարեին, նա ասեց մարգարեությունն ես գրի, որ կախվածողը վազի։ Գիտեք, մենք պետք է արագ ընթաց լինենք, չպետք է դանդաղենք, չպետք է մզմզանք։ Ես մի անգամ մի եզդի տղայի հետ գնացել էի իրանց տուն եւ հանկարծ տեսա, որ իրանց տանը եզդիական տնային խմբական։ Ու եզդիական տնային խմբակ էր, երգում էին, որ մտանք, ուրեմն մենք մտանք ես այդ եղբայրը, ում հետ որ ունենք, ու իրա կարծեմ քերին էր, թե որ մենք հանցագործ կյանքի մարդ էր։ Բայց մենք ընկերացել ենք իր հետ։ Ուրեմն մտանք, իսկ ներսում այդ մի հատ ուրիշ եզդի տղա կար, որ իրանց էլի բարեկամ էր, մինչև մեր մտնել ինքը երգում էր, ջիգարով, եզդեր են, հոգևոր էր։ Բայց որ տեսա այդ մեր հետ եկող այդ լողական մարդը, մենք հիմա համոզում է երկի, համներ մոսմոզում էր, ինձ կտիտակ, ես մարդը ասեց, դե երկում ես կարգին երկի ինչ է, գիտեք, մեկ-մեկ մեզ թվում է, թե աշխարհիկ մարդիկ մեզ կծաղրեն, բայց այսօր ես սայաթին էի պատում։ Իմ դասընկերները, իմ տարեկից տղաները, ընկերները, ինձ գիտեք ինչ էին ասում, մենք քեզանից վախենում ենք,
Նրանք չէին ծաղրում, չէին ձևառնում, չէին արհամարում, չէին փնովում, նրանք ասում են մենք վախենում ենք քեզանից։ Ինչի՞, որովհետև տգետ էին հոգևոր կյանքից։ Նրանք չգիտեին ինչ բան է հոգևոր կյանքը։ Այսօր ինչ կներշնչես դու մարդկանց, ովքեր քեզ շրջապատում են։ Հարգանք, ծաղրանք, վախ։ Մի անգամ մի մարդ մեզ հրավիրել էր իրացնում, ոչինչ որ շատ օրինակներ եմ պատմում, հա։ Ուրեմն խորոված էին արել, լավ սեղան էին դրել եւ այլն։ Եվ մի ուրիշ իրանց բարեկամ էլի հավատացյալ, այսպես ասած, պետքա գար։ Բայց մի քիչ ուշ եկավ, այդ տանտերը, որը քրիստոնյա չէ, վերստին ծնված չէ։ Ուղղակի զոննաց պատիվ տար։ Նա այդ ուշացած հավատացյալին ասաց, կներեսել է սոսեղանին արաղ չեմ դրել, որովհետև ասած մարդ կա էլ իստեղ։ Այսինքն հասկացա, որ մինչև մեզ ինքը նստած իր հետ միշտ էլ խմել է այդ արաղը։ Հասկանում եք։ Ինչ կարծիք ունեն։ Գիտեք, մեկ-մեկ մտածում ես նմանվես աշխարհին, որ աշխարհը քեզ ընդունի, չէ՞։ Նմանվես աշխարհին, աշխարհը քեզ կծաղրի։ Սիրելի քրիստոնյա։ Համբերությամբ վազենք մեր առջև դրված ասպարեզը։ Համբերություն։ Ինչ բան է համբերությունը։ Համբերել։ Գիտեք, որոշ քրիստոնյաների թվում է, թե համբերել նշանակում ոչ մի բան չանել։ Ձեռները ծալած նստել։ Բայց ուզում եմ քեզ ասեմ, եթե հայերեն լեզվից մի քիչ հասկանում ես, համբերելը դա բայ է։ Այսինքն պատասխանում է ինչ անել հարցին։ Ինչ անել, համբերել։ Ոչ թե ինչ չանել, այլ ինչ անել։ Դրա համար համբերել դա նշանակում է ինչ-որ բան անել։ Ու եթե հայերենից հայերեն թարգմանենք համբերելը, դա նշանակում է ետ մղել բոլոր հարձակումները քո հույսի վրա։ Համբերել նշանակում է ետ մղել բոլոր հարձակումները քո հույսի վրա։ Այսինքն դու ինչ-որ լավ բանի սպասում ունես, հանկարծ չարը հարձակվում է քո սպասման վրա։ Հանկարծ չարը փորձում է խափանել դա։ Ու դու ինչ ես անում։ Դու պայքարում ես, դու ետ ես մղում այդ հարձակումները։ Ով ունի լավ բանի սպասում։ Ով է զգում, որ կան ինչ-որ խնդիրներ, հարձակումներ այդ սպասման վրա։ Սիրելի բարեկամ, մի հանձնվի, զենքերը ցած մի դիր։ Պայքարի մինչև վերջ։ Ամեն։ Մի մոռացի մենք իրար հետ ենք։ Խնդրի ինչ-որ մեկին, ասա աղոթի ինձ հետ միասին։ Գիտեք, երբ որ ես կարդում եմ առաջի թագավորած առաջի գլուխը, այնտեղ Աննան աղոթում էր երեխա ունենալու համար։ Եվ գրածա, երբ որ Աննան աղոթքը շատացրեց, հիմա քեզ ուզում եմ հարցնել, երբ որ խնդիր է լինում, ինչ ես անում դու։ Աղոթն է շատացնում, թե տրտունջը, թե հիասթափությունը, թե բարկությունը։ Ինչն ես դու շատացնում։ Այսօր ուզում եմ հորդորեմ քեզ, որ դու շատացնես աղոթելը։ Միացի Աննային այդ իմաստով։ Համբերությամբ վազենք մեր առաջին դրված ասպարեզի ընթացքում։ Ուրեմն, եթե կա հարձակում քո հույսի վրա, հիմա գրավի դրան։ Ասա ոչ, ես չեմ հասնվի։ Գիտեք, մեկ անգամ մի երիտասարդ այսպիսի լավ բան ասեց, շատ հասարակ, բայց շատ կարևոր։ Ասեց, եթե դու չես մեռնում, ուրեմն պետք է ապրես։ Եթե դու չես մեռնում, ուրեմն պետք է ապրես։
Ես նայում եմ իմ կյանքին այնքան պատճառները, որ մեռնեմ, բայց չեմ մեռել։ Մի անգամ երբ որ ծառայում էի բանակում, բարձր հարկից մետաղի արկղը, որի մեջ ցեմենտ բիտոն են անում, 5-րդ հարկից ընկավ իմ գլխին։ Ես կարայի մեռնեի, բայց ես ինչ անգամ ուղեղի ցնցում չեմ ստացել, որովհետև ես ցավել չեմ զգացել, ժողովուրդ, անկեղծ եմ ասում։ Հիմա իմ գլխի վրա 7-8 կարի տեղ կա։ Երբ որ ես նայեցի իմ գլխարկին, որ գլխիս էր, ներսից ոսկորի փշուրներ էին ամբողջությամբ։ Ես պատկերացնում եմ, որ այդ պահին Աստծո հրեշտակը այսպես ձեռքերը պահել է իմ գլխի վրա։ Հալելույա։ Բարդ Տիրոջ է։ Եթե չես մեռնում, ուրեմն պետք է ապրես։ Նայեք քո կյանքին, ինչքան փորձանքներ ես անցել, ինչքան դժվարություններ, ինչ խնդիրներ։ Եթե չես մեռել, ուրեմն պետք է ապրես։ Ամեն։ Հալելույա։ Հաջորդ կարևոր քայլը։ Մտիկ տանք հավատքի զորագլխի և կատարողին, Հիսուսին, որ իր առաջին դրված ուրախության փոխանակ խաչը հանձնարար և ամոթ արհամարելով Աստծո աթոռի աջ կողմը նստեց։ Նայեք Հիսուսին։ Գիտեք, հանդիպում են մարդիկ, որոնք մեր համար շատ կարևոր են։ Եվ որոշ հարցերում մենք նայում ենք նրանց, այ ինքը ոնց է վարվում, ինքը ինչ կասի, ինչ կանի, բայց այստեղ խոսք ասում է նայեք Հիսուսին։ Օրինակ, եթե դու մասնակցել ես ֆիզկուլտուրայի դասին, ասենք, կներեք, կամ ծառայել ես բանակում, գիտեք, երբ որ շարք ենք անում, հրաման արձակում, հավասար, և ինչ են անում այդ պահի մարդիկ, ամեն մեկը նայում է իր առաջի կանգնածին և հավասարման նրա հետ, և այդպես բոլորը հավասարվում են ամենաառաջի կանգնածի հետ։ Այստեղ դրված է Հիսուսին նայենք մեր հավատքի առաջնորդին, այսինքն պետք է բոլորս հավասարվենք նրա հետ։ Գիտեք, երբեմն քրիստոնյաները հետ են նայում են իրանցից հետո կանալ, բայց ոնց է, իրան կարելի է, ինչ չի կարելի, բայց ոնց, իսկ ինչ ես դու նայում նրան, ով հետո է քեզանից, նայում նրան, ով առաջ է, այսինքն ով ավելի հոգևոր է, ավելի բարձր է Աստծո մեջ, ավելի գիտակցող, հասկացող, հավասարվի նրա հետ, նայել նրան և բոլորը հավասարվեն Հիսուսի հետ։ Այսօր իմ առաջարկն է, սիրելի եղբայր, քույր, քրիստոնյա, եկեք բոլորս հավասարվենք Հիսուսի հետ։ Երբեք վատ բանը, սխալ բանը օրինակ մի վերցրեք ես համար։ Երբեք մի նայ ինչ-որ մեկին, որ սխալ անում, և ասա, բա ոնց է, իրան կարելի է, քեզ չի կարելի, քեզ չի կարելի։ Ուրեմն մի հատ եկեղեցում էի, այնտեղ այդ հոսանքի շիթն է, և այդ հոսանքի շթի վրա դրած էր նետրոգեց։ Եվ քրիստոնյաները բռնել բան էին ավելացրել դրա, որ Բог позволяется, кроме греха։ Այդ շիթի վրա տենց գրեք ըսրել էին։ Աստված թույլ է տալիս ամեն բան, բացի նայած, որ քեզ կսպանի։ Մի կապիր դրան, ամեն։ Նայի Հիսուսին, մեր հավատքի առաջնորդին և կատարողին։ Հաջորդ կարևոր քայլը, ուրեմն մտածեք նրա մասին։
Դուք համաձայն եք ինձ հետ, որ մենք մտածում ենք այն, ինչ որ ուզում ենք մտածել։ Որ մենք բռնում ենք այն մտքի կոչից, ինչ որ մեզ հետաքրքիր է։ Խոսքը ասում է մտածեք Հիսուսի մասին։ Օրինակ օրվա ընթացքում քանի րոպե ես դու մտածում Հիսուսի մասին։ Մի հոգևոր դպրոցում ուսուցիչը տալիս է առաջադրանք։ Կես ժամ գրել Սուրբ Հոգու մասին և կես ժամ գրել սատանայի մասին։ Եվ հետո ինչ որ հավաքում է այդ շահադրությունները, հանկարծ մի շահադրություն է տեսնում, որ ուսանողը մի ժամ գրել է Սուրբ Հոգու մասին, իսկ վերջում ավելացրել է սատանայի համար ժամանակ չունեմ։ Քանի րոպե ես օրվա ընթացքում դու մտածում Հիսուսի մասին։ Ինչ արել է քո համար։ Ինչպես ես դու գնահատում Հիսուսին։ Երբ որ գիտեք, ես ապաշխարեցի 12 տարեկանին, գիտեք ոնց էի աղոթում, ես շատ աղոթել չգիտեի, հիմա լավ, Սուրբ Հոգին մեզ սրբում է, չէ։ Ես գիտեք ինչ էի ասում, Սայջան, ասում էի, Հիսուս, ինձ ցենտրը տղա ես դու։ Անկեղծ եմ ասում, ինքը ինձ լրիվ դզել էր։ Ես ուզում էի տենց ընկեր ունենայի, որ միշտ իմ հետ կլինի, որ ինձ միշտ կհասկանա, կօգնի, կբարձրացնի։ Ցավոք սրտի աշխարհում, գիտեք, երբեմն լավ ընկերները կար մեկը, որ իմ ամենալավ ընկերն էր։ Հավատացան էր, ասեմ ջանից, աշխարհիկ չէ։ Իմ ամենալավ ընկերն էր։ Հետո անցավ ժամանակ, ինքը դարձավ իմ լավ ընկերը։ Հետո մի քիչ ժամանակ անցավ, ինքը դառավ ուղղակի իմ ընկերը։ Մի քիչ ժամանակ անցավ, ինքը դառավ իմ նախկին ընկերը։ Գիտեք, մարդիկ կարող են փոխվել։ Մարդիկ ցավոք սրտի փոփոխական են լինում։ Այսօրվա ամենալավ ընկերդ կարող է վաղ ուղղակի նախկին ընկեր դառնալ։ Դրա համար կա մեկը անդավաճան Հիսուսը։ Իր Սուրբ Հոգով մեր կյանքի մեջ։ Մտածենք նրա մասին։ Հիմա մտածի, քանի րոպե ես դու մտածում նրա մասին։ Եվ վերջում կարևոր կետը ասում արյուն թափելու չափ պատերազմելով հակառակ չեք կացել մեղքին։ Այդ ընցելել է քո կյանքում, որ ինչ-որ մեղք, որին դու պատերազմ ես հայտարարել, բայց ինչ-որ վարկանի հանձնվել ես։ Ասել ես տենց չեմ անի, բայց հետո հանձնվել ես։ Մեկ ասում է, որոշեցի, որ չծխեմ, տուփը սիգարետի ճամարթեցի, քսեցի, հետո բայց հոտ ընկավ քիթս այն։ Հոտ ընկավ քիթս։ Արյուն թափելու չափ, գիտեք, ես մի խմբակ ունեի Երևանում, այդ խմբակում կար մի եղբայր, որը կռվող ֆիդային էր։ Այդ ժամանակ Ղարաբաղյան պատերազմի, ինքը գնում էր պատերազմի, հետ էր գալիս գնում ժամանակ առ ժամանակ։ Ու մեկ անգամ իմ խմբակում ես խոսում էի հոգևոր պատերազմի մասին։ Եվ խնդրեցի կան ասի, Շահեն իրան, ասի Շահեն, կպատնես
պատերազմը, որ մարդիկ հասկանան։ Եվ նա պատմեց, ինչպես մի քանի երիտասարդներ ընկել էին շրջափակման մեջ, եւ հետո հերթով զոհվել էին եւ մնացել էր մեկը։ Եվ նա արդեն մի քանի տեղից վիրավոր էր։ Եվ թշնամին օղակը նեղացնում էր գնալով։ Եվ հետո նա անկած բղավեց թշնամին։ Ես հանձնվում եմ, էլ մի կրակեք։ Եվ թշնամիներն ուրախացան։ Եկան մոտիկ, շրջապատեցին այդ փոս էր, արկ էր այդել, ռում, այդ փոսի մեջ էր։ Մոտեցան նրան, շրջապատեցին և գիտեք ինչ արեց։ Ինքը պայթեցրեց բռնակը և զոհվեցին և թշնամիների հետ միասին։ Եվ Շահենը պատմում ասա, երբ որ մենք եկանք այդ փոսի մոտ, ամբողջ փոսը արյունով լցված էր։ Թե ինչ նշանակում մինչև արյուն թափելու չափ հակառակվել մեղքին։ Ասում նա, որ չծխեիր կմեռնեիր, մեռնեիր, բայց առանց ծխելու։ Օրինակի նա, մեռնեիր, եթե որոշել ես։ Մի ընկեր ունեի, ասում էր, մեռնել, խախարալս որնում։ Եթե որոշել ես մեռնել, ասապոստ ասում է, մեռած լինել մեղքի համար, կենդանի լինել Աստծո համար։ Այո, ես կմեռնեմ, բայց դա չեմ անի։ Ես կմեռնեմ, բայց չեմ հանձնվի։ Ես կմեռնեմ, բայց Աստծո պատիվը բարձր կպահեմ։ Երբ որ առաքյալներից մեկին բռնում են, և կայսրը մտածում է, թե ինչ պատիժ տան նրան, հավաքում է իր սենատի այդ անդամներին և ասում է, ինչպես պատժենք այս հավատացյալին։ Մեկ ասում է, եկեք մահապատժի ենթարկենք։ Ասում է, մահապատժի ենթարկենք գնայր Աստծուն։ Ես ասում է, ուղարկենք անմարդաբնակ կղզի։ Ասում եմ, որ ուղարկենք ընդեն դղել իր Աստծո հետ կլինի։ Վերջը ոնց մտածում են պատիժ չեն կարողանում գտնել։ Եվ ամենախելացին ասում է, եկեք ստիպենք, թող մեղք գործի։ Դա կլինի ամենամեծ պատիժը իր համար։ Ես ուզում եմ, որ մենք հիմա աղոթենք։ Աղոթենք, որ Տերը մեզ զորացնի և հաղթանակ պարգևի։ Փորձություններ կյանքում դեռ շատ կլինեն։ Դեռ շատ խնդիրներ կառաջանան։ Մենք շատ կտեսնենք դավաճանություն, անհավատարմություն, շատ չարիքներ կտեսնենք այս երկրի վրա։ Բայց ես ուզում եմ, որ աղոթենք, որ Սուրբ Հոգին մեզ զորացնի, որ մենք հաղթահարելով գնանք առաջ Հիսուսի անունով։ Դու ինձ հետ ես։